Սիրով ձեզ տեղեկացնում ենք, որ այս ամառ հուլիսի 28-ից օգոստոսի 3-ը SFH Travel-ը ձեզ ներկայացնում է 7-օրյա հանգստի և ժամանցի փաթեթ դեպի Կանկուն All Inclusive Melody Maker հյուրանոցում։ Իհարկե Հայաստանից և Միացյալ Նահանգներից ժամանած ամենասպասված և յուրօրինակ արտիստների մասնակցությամբ։ Նշենք նաև, որ այս 7 օրերի ընթացքում դուք հնարավորություն կունենաք ձեր ընտանիքի հետ միասին վայելել հանգիստը և իհարկե մասնակցել այն բոլոր միջոցառումներին, որոնք որ նախատեսված են հենց ձեզ համար։ Փաթեթն իր մեջ ներառում է Melody Maker շքեղ հյուրանոցի ամբողջական արժեքը, ուղիղ չվերթ դեպի Կանկուն, օդանավակայանից տեղափոխումը դեպի հյուրանոց, վերադարձը, ինչպես նաև այն բոլոր համեղ սնունդներն ու խմիչքները, որոնք պատրաստված են ձեզ համար։ Փաթեթն իհարկե իր մեջ նաև ներառում է համերգային ծրագրեր, comedy show-ներ, pool party-ներ, poker-ի խաղարկություն և իհարկե այլ հաճելի անակնկալներ։ Առաջին գիշերը դուք հնարավորություն կունենաք բաց երկնքի տակ դիտելու 3 շաբաթ Երևանում ֆիլմը, որից հետո կմասնակցեք հետաքրքիր քննարկմանը գլխավոր դերասանների մասնակցությամբ։ Խոսքն իհարկե Հրանտ Թոխատյանի, Վահիկ Փիրհամզեի և Վահե Բերբերյանի մասին է։ Երկրորդ գիշերը լողավազանի մոտ տեղի կունենա White Night Party-ն, որի ընթացքում DJ Sammy Flash-ը և Միհրան Ծառուկյանը հանդես կգան համերգային ծրագրով, որի ընթացքում ձեր հիանալի տրամադրությունը ապահոված է։ Երրորդ օրն առավոտյան ձեզ սպասվում է հատուկ ձեզ համար նախատեսված պոկերի մրցաշար, որին կարող են մասնակցել բոլորը։ Իսկ հաղթողին սպասվում է հետաքրքիր անակնկալ։ 2 հոգու համար նախատեսված փաթեթ դեպի Պորտ Ավայարտա, որտեղ կկարողանաք անցկացնել ձեր Thanksgiving-յան տոները։ Իսկ արդեն երեկոյան Վահե Բերբերյանը ձեզ կներկայացնի իր comedy show-ն և կպարգևի հիանալի և ուրախ դրամատրություն։ Իսկ հաջորդ օրը Քրիստինե Պեպելյանը ձեզ կմատուցի հիանալի և անմոռանալի դրամատրություն իր համերգային ծրագրով։ 5-րդ օրը կեսօրին տեղի կունենա pool party կրկին DJ Sammy Flash-ի մասնակցությամբ, իսկ արդեն երեկոյան Վարդան Պետրոսյանը ձեզ կպարգևի անմոռանալի պահեր իր յուրօրինակ stand-up show-ով։ Իսկ հա արդեն 6-րդ գիշերը անկրկնելի Արամեն կշիկացնի երեկոյան իր հիթային երգերով և իհարկե կջերմացնի ձեր սրտերը։ Եվ այս ամենը 7 անմոռանալի և հիանալի օրերի ընթացքում, այնպես որ հրավիրում ենք Միացյալ Նահանգների, Կանադայի և առհասարակ ամբողջ աշխարհի հայրին մասնակցելու այս համահայկական գեղեցիկ միջոցառմանը և իհարկե տոնելու մեր մշակույթը և անցկացնելու հիանալի ժամանակ և արձակուրդ մեր ընկերների և ընտանիքի անդամների հետ։ Այնպես որ շտապեք, զանգահարեք հենց այսօր, որպեսզի ամրագրեք ձեր տոմսերը։